Երկու հարց ռուսաստանյան այցի հետ կապված, արդյոք Ռուսաստանի փոխվարչապետի հետ քննարկվեց ԵԱՏՄ-ի սահմանափակումները, որոնք Հայաստանի նկատմամբ կիրառվում են, Հայաստանի արտադրանքների նկատմամբ, եթե այո, ինչու չհաջողվեց հասնել փոփոխության, որովհետև կարծես թե ոչ մի բան չի փոխվել և ուզում եմ հարցնել նաև Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող վերջին իրադարձություններից։ Իրավապահները նրան բերման ենթարկեցին, տարածեցին տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչ մոտեցմամբ են աշխատում, կալանավորվեց։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, ձեզ գոհացրեց այն, ինչ արեցին իրավապահները, և արդյոք դուք համարում եք, որ ձեր նախընտրական խոստման առնվազն մի մասը, նրան բանտ նետելը, կատարված է, հիմա մնում է ունեզրկման պրոցեսը իրականացնեք։ Շնորհակալ եմ հարցերի համար։ ԵԱՏՄ-ի հետ կապված Ռուսաստանի Դաշնության կառավարության ղեկավարի հետ ունեցել ենք բաց, անկեղծ, բարեկամական քննարկում, ձեռք են բերվել մի շարք պայմանավորվածություններ, այդ պայմանավորվածությունների մանրամասները չեմ կիսի այս պահին, սպասելով, որ դրանք իրականություն դառնան, որպեսզի դուք բոլորդ տեսնեք։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, իրավապահները գործում են իրենց լիազորությունների շրջանակներում և Հայաստանի Հանրապետությունը գործում է իր լիազորությունների շրջանակներում, այդ թվում Հայաստանի Հանրապետության ժողովրդի տված մանդատի շրջանակում։ Այսինքն ձեր նախընտրական խոստման մի մասը արդեն համարում եք իրականացված ձեր ընտրողների։ Նախընտրական իմ խոստումները կհամարեմ իրականացված, եթե, ինչպես և խոստացել եմ, ամբողջ թալանվածը բոլորի հատիկ-հատիկ մինչև վերջ հետ բերվի և տակը մնա այն, ինչին որ ձեզ հայտնի շրջանակները արժանի են։ Այդ ժամանակ կհամարեմ, որ իմ նախընտրական խոստումը կատարված է։ Հաջորդ հարցը։ Այն ժամանակ, երբ որ մարտի 1-ի գործով պատասխանատուները ենթարկվեն պատասխանատվության, այդ դեպքում, որ խարդախությամբ և գցելով հարստություն կուտակածները ենթարկվեն պատասխանատվության, ոչ, չեմ համարում, որ իմ նախընտրական խոստումները կատարվել են։ Պարոն վարչապետ, շարունակելով Ծառուկյանի թեման, քարոզարշավի ընթացքում դուք Ծառուկյանին ուղղված հետևյալ խոսքերն եք ասում. «Գլուխդ պատին կտաս, սաղին չոքացնելու բերելու ենք պատասխանատվության, Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել ա, ես քեզ ասում եմ»։ Եվ ձեր այս հայտարարությունից, հրապարակային սպառնալիքից հետո մենք տեսնում ենք, որ ԱԱՑ-ականները գնում են կանգնած, ոչինչ չանող, ժպտացող Գագիկ Ծառուկյանին թևերից բռնում են և գցում են հատակին։ Սրանով դուք ի՞նչ ուղերձ եք փոխանցում հանրությանը, մյուս անձանց, ի՞նչ եք ուզում դուք սրանով ասել, որովհետև մեր տեղեկություններով այդ տեսարանը եղել է այն ժամանակ, երբ որ ԱԱՑ-ն մտել է Ծառուկյանի առանձնատուն, իսկ ձերբակալումը եղել է դրանից 12 ժամ անց։ Եթե դա ձերբակալման բուն պրոցեսը չէր, ապա այդ տեսարանը ինչի էր բեմադրվում, սրա ուղերձը, մեսիջը հանրությանը ո՞րն է, պարոն վարչապետ, և Ծառուկյանի կենդանիների այդ թեման 2000-ականներից, եթե չեմ սխալվում, մամուլում շրջանառվում է, բայց գոնե ձեր իշխանության օրոք դա հայտնի էր 2020 թվականից, երբ որ ԱԱՑ-ն ընտրակաշառքի գործով մտավ, կադրեր հրապարակվեցին, նաև այդ խրտվիլակներից, կենդանաբանական այգուց, ավելին 2024 թվականին մի բլոգեր միլիոնանոց լսարանով մտավ, այդ ամեն ինչը նկարահանեց, Քննչական կոմիտեն քրեական վարույթ հարուցեց, բայց հետո գործը տեղից չէր շարժվում, ինչքան հարցնում էինք, ասում էին զարգացումներ չկան։ Եվ հիմա այսպիսի կարծիքներ կան, քննադատություններ ձեզ ուղղված, պարոն վարչապետ, որ գիտեիք, չէիք դա օգտագործում և պահում էիք որպես մահակ ընդդիմախոսների, ընդդիմադիրների նկատմամբ և քաղաքական նպատակահարմարությամբ պայմանավորված դա օգտագործում եք։ Ինչպե՞ս կմեկնաբանեք այս ամենը։ Բանեմ հետևյալ կերպ, որ ինչպես ասել եմ, 8 տարի մենք ստիպված ենք եղել պայքարել այդ թվում դատաիրավական մաֆիայի դեմ, և այն մարդիկ, ովքեր չեն ենթարկվել, և այդ գործերը, որոնք պատշաճ ընթացք չեն ստացել, պատշաճ ընթացք չեն ստացել, այդ թվում հանցավոր պայմանավորվածությունների պատճառով, և մարդիկ շարունակել են իրենց արտոնյալ զգալ, և դատաիրավական համակարգը այդ թվում նորմալ չի գործել։ Հիմա Հայաստանի ժողովրդի եւ կառավարության ակնկալիքն է, որ դատաիրավական համակարգը նորմալ գործի, որպեսզի դա նաեւ նրա մասին է խոսում, որ մինչեւ հարցերը չեն հասնում համաժողովրդական քաղաքական մակարդակի, ինչ որ խնդիրներ շարունակում են տենց տեղապտույտի վիճակում հայտնվել։ Օրինակ, ասում են, որ քաղաքական հետապնդում, ես ասում եմ, որ ընդհակառակը տեղի է ունեցել մինչև վերջերս քաղաքական չհետապնդում, որովհետև այդ թվում պետական համակարգում գործող շոշափուկները նախորդ քաղաքական իշխանությունների պրոտեկցիոն պայմաններ են ստեղծել շատերի համար։ Եւ դրա վերջը պետքա տրվի, եւ դրա վերջը պետքա տրվի այդ թվում ժողովրդի տված մանդատով։ Երկու հարցի հետ կապված է։